Ողջույն եմ բարի գալուստ 24 նյուզի տաղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրն է Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Աննա Գրիգորյանը, Տիկին Գրիգորյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ զրույցի հնարավորության համար, վաղուց չեք եկել։ Սիրով։ Շնորհակալ եմ։ Տիկին Գրիգորյան, երկօրյա աշխատանքային այցով Հայաստանում է Ռուսաստանի արտգործ նախարար Սերգեյ Լավրովը, որը հենց այսօր հանդիպում ունեցավ իր հայաստանցի գործընկերոջ Արադ Միրզոյանի հետ։ Հանդիպումից հետո երկու նախարարները մամուլի ասուլիսով հանդես եկան եւ Արադ Միրզոյանը առիթ ունեցավ խոսել նաեւ ընդդիմության նախաձեռնած պայքարի մասին, որ արդեն ամսից ավել շարունակվում է։ Սկզբում նա ասաց, որ մոբիլիզացիայի քանակից, այսինքն մարդկանց քանակից այդքան էլ չի զգացվում, որ ունեն հանրության աջակցությունը, եւ երկրորդ ասում է, եթե համաձայն չեն մեր իրականացած քաղաքականության հետ, ապա թող վիճարկեն նոյեմբերի 9-ի հայտարարության տեքստը, թող վիճարկեն Ռուսաստանի միջնորդության մյուս հայտարարությունները եւ համաձայնագրերը, եթե իսկապես համաձայն չեն մեր արտաքին քաղաքականության հետ, եթե չեն վիճարկում, ուրեմն նշանակում է, որ գործ ունենք զուտ շարժման հետ։ Խնդրեմ։ Շատ լավ։ Հետաքրքիր էր, խոսում ենք Լավրովի այցից, բայց առաջին հարցը վերաբերում էր հենց Արադ Միրզոյանի հնչեցրած պատասխանին, բայց ինչևէ սկսենք դրանից։ Նախ վերջինս ասում էր, որ գոյություն չունի քաղաքական ճգնաժամ։ Ահա, այդ մոռացա։ Հա, բայց եթե իրականության մեջ նայենք, հավանաբար պետք է Արադ Միրզոյանը աչքերը լայն բացի, որպեսզի տեսնի քաղաքական ճգնաժամը, համենայն դեպս նրանցից եւ որևէ մեկը առանց հազարավոր ոստիկանների որևէ տեղ չի գնում, չի շարժվում։ Եթե այսօր տեսնեիք, թե արտաքին գործերի նախարարության դիմաց ինչ էր կատարվում, բազմաթիվ ոստիկաններ, հազարավոր ոստիկաններ տարբեր շարքերով կանգնած էին, միշտեր մենք այնտեղ էինք ընդհանրապես մի քանի հայտարարություններով հանդես գալու համար։ Այսինքն, ասել Արադ Միրզոյանի կողմից, որ գոյություն չունի քաղաքական ճգնաժամ, մեղմ ասած տեղին չէ, պարզապես փորձում էր նաև իր ռուս գործընկերոջ մոտ տպավորություն ստեղծել, որ քաղաքական ճգնաժամը չկա, հանգիստ եղեք։ Բայց բնականաբար մենք էլ տարբեր խոհովակներով էլ, ի վերջո Լավրովը կարող է նաև իր խոհովակներից օգտվել ու հասկանալ, թե իրականությունը ինչպես է Հայաստանի Հանրապետությունում։ Ինչ վերաբերում է նրան, թե արդյոք նոյեմբերի 9-ի հայտարարությունը կամ այլ հայտարարություններ ընդդիմությունը գալով պետք է չեղարկի, թե չէ։ Կարծում եմ, այս առումով մենք բազմաթիվ հնարավորություններ ունեցել ենք խոսելու եւ ասելու։ Առհասարակ, ի՞նչ է նոյեմբերի 9-ի հայտարարությունը։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունը նախ եւ առաջ հրադադարի մասին հայտարարություն է։ Ինքը պետք չի իրեն, կարծում եմ, շատ մեծ իրավական ուժ տալ իրեն, որտեւ սովորական հայտարարության տեքստ է ինքը, վավերացում չի անցել պարլամենտով, չի անցել համանդրական դատարանով, չի անցել, բայց այն բոլոր կետերը հիմնականում, որոնք տարածքներին են վերաբերում, հողի վրա արդեն արկա է։ Այսինքն Արադ Միրզոյանն ի՞նչ է ասում։ Ասում է, մենք ստորագրել ենք, ընդդիմություն ջան, արի, եթե տենց ուժեղ ես, արի հետ վերցրու, նորից գնա ենթադրենք քարվաճառը գրավի։ Այսինքն իրենք խնդիրը ստեղծել են, ասում են, բա եթե ընդդիմությունը այդպես ուժեղ ընդդիմություն է, թոգա չեղարկի։ Ամբողջ հարցն այն է, որ այդ բոլոր կետերը հիմնականում հողի վրա իրականացված կետեր են։ Եվ դա հնարավոր չէ չեղարկել, գոնե այս պահին հաշվի առնելով հայկական կողմի ռեսուրսները։ Բայց այնտեղ իհարկե կա կետ հստակ ռազմագերիների վերադարձի հետ կապված, որը անպայմանորեն պետք է իրականացվի։ Ինչու բարձրացնում են այն Միրզոյանը։ Բարձացում է եւ ճիշտ է, մենք էլ այնտեղ ԱԳՆ-ի դիմաց կանգնած լինելով բարձրաձայնել ենք։ Դուք հավանաբար կհիշեք, որ Նիկոլ Փաշինյանը վերջերս Բրյուսել կատարած այցելությունից հետո ինչ որտեղ, եթե չեմ սխալվում, նաեւ Եվրոպայում ասում էր, որ Ալիևը խոստացել է ռազմագերիների հերթական խմբի վերադարձ։ Այդպես էլ տեղի չունեցավ։ Այսինքն պետք է հասկանալ, որ այն մարդիկ, ովքեր այսօր իշխանության են, ի վիճակի չեն իրականացնել այն կետերը, որոնք ամբողջությամբ բխում են հայկական կողմի շահերից նախ եւ առաջ ռազմագերիների վերադարձը։ Մյուս կետն այնտեղ իհարկե տարածաշրջանում կոմունիկացիաների բացմանն է վերաբերում։ Այ այդտեղ գործը ոչ վերջ արված չէ, բանակցությունների գործընթաց է, եւ մենք հասկանում ենք, որ այս մարդկանց օրոք անհասկանալի է, թե ինչպիսի պարամետրերով է որոշվելու կամ ինչ ձևով է բացվելու այդ կոմունիկացիաները, եւ արդյոք այդտեղ հայկական կողմը զիջումների չի գնալու։ Տեսեք, Տիկին Գրիգորյան, ինչպես Լավրովը այնպես է։ Ես կուզեմ ամբողջացնել այդ հարցը։ Հետևաբար ասածս այնն է, որ
Իրենք ստորագրել են այդ նվաստացուցիչ հայտարարությունը, հիմա գոռոզաբար հայտարարում են, դե այդքան ուժեղ եկեք, չհարկեք։ Մենք էլ ասում ենք, այն կետերը, որոնք հողի վրա արդեն կան, ցավալիորեն։ Հնարավոր չէ այս պահին չհարկել, հաշվի առնելով ստեղծված աշխարհակահայական իրողությունները։ Բայց այնտեղ կան կետեր, որոնց շուրջ հայկական կողմը անպայմանորեն պետք է աշխատի, որոնց շուրջ սրանք չեն աշխատում պարզապես։ Տեսեք, ինչպես Միրզոյանը, այնպես էլ Լավրովը իրենց խոսքը կարծես թե մի շարք մտահոգություններ հերքում են։ Օրինակ, չկա միջանցքային տրամաբանություն, դա պարզ դրսևորվեց նաև պարոն Լավրովի խոսքում, նույնը ասաց նաև Արադ Միրզանը, ընդգծելով, որ Հայաստանի սուվերեն տարածքը հաղորդակցության ուղիների բացմիջ հետո պետք է հարգվի։ Սա հիմա այստեղ հարց առաջանում, ինչի դեմ է պայքարում ընդդիմությունը, եթե կարգավիճակի մասին խոսում են, եթե միջանցքային տրամաբանություն չկա։ Ներողություն եմ խնդրում, երբ են խոսել իրենք կարգավիճակի մասին։ Ընդհակառակը, իրենք ամբողջությամբ տրանսֆորմացվել են այդ կոնցեպտը։ Եթե նախկինում հայկական կողմը պարտադիր խոսում էր կարգավիճակի մասից, որից պետք է բխեր անվտանգության երաշխիքները, հիմա սրանք եկել եւ նոր ինչ-որ անիվ են հորինել, ասում են՝ եկեք խոսենք անվտանգության երաշխիքներից եւ դրանից կբխի կարգավիճակը։ Սրանք բացարձակապես տարբեր կոնցեպտներ են։ Այն, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը մենք տարիներ շարունակ ասել ենք եւ հիմա էլ մենք ասում ենք, որ պետք է ազգերի ինքնորոշման իրավունքի հիման վրա լուծվի։ Հիմա այս իշխանություններն ընդհանրապես մոռացել են, որ գոյություն ունի նման սկզբունք։ Ընդհանրապես չեն խոսում այդ սկզբունքի մասին։ Այսինքն, այս իշխանությունը ընտրություններին դեռևս գնալով ինչ էր ասում։ Ասում եմ, մենք ինքնորոշման իրավունքի վրա ենք հիման վրա ենք լուծելու խնդիրը, եւ կարգավիճակի հարցը մեզ համար անչափ կարեւոր է։ Հիմա այս երկու կոնցեպտների մասին զրո ելույթ, զրո հնչեղություն։ Հետևաբար դուք այնքան էլ ճիշտ չեք այդ առումով, երբ ասում եք իրենք բարձրաձայնում են կարգավիճակի հարցը։ Տեսեք, իրենք այս տրամաբանությունն են դնում, ասում են, եթե մենք անմիջապես նորից սկսենք առաջվա տրամաբանությամբ կարգավիճակի մասին խոսել, դա մտցնում է փակուղի, որովհետեւ Ադրբեջանը չի խոսում։ Իսկ միգուցե ավելի ճիշտ կլինի դա չդարձնենք ինքնանպատակ եւ խոսենք իրավունքներից եւ իրավունքներից շարժվենք աստիճանաբար դեպի կարգավիճակ, որպեսզի հարցը փակուղի չմտնի եւ այդ մարդկանց իրավունքները հարգվեն, մինչեւ տեսնենք ինչ ա լինում։ Շատ լավ, ի՞նչ իրավունքների մասին են կարող խոսել։ Օրինակ կրթություն ստանալու իրավունքի, այսինքն Արցախում ապրող հայը պետք է հույս ունենա, որ ինքը կարող է օրինակ հայկական դպրոցում կրթություն ստանալ, կամ եկեղեցի ունենալ, որպեսզի կարողանա իր քրիստոնեական վայելեցվածքը դրսևորել։ Այսինքն այս իրավունքների մասին ենք խոսում։ Գոյութենական։ Գոյութենական։ Հիմա տեսեք, դրանից հետո իրենք հասկանալի է, չէ՞, այդ ամեն ինչ աբսուրդ է, որ Ադրբեջանը եւ որևէ կերպ չի թողնելու, որպեսզի նման իրավունքների իրացում հնարավոր լինի։ Խաղապահները այնտեղ են։ Երկրորդ բանը, ասում են, մենք պետք է խոսենք անվտանգության մասին։ Դուք վստահաբար գիտեք, որ Ադրբեջանը 5 կետեր է առաջարկել եւ դրանի պատասխան հայկական կողմը զավեշտալի պատասխան է հնչեցրել, ասելով սրանք էլ մեր սկզբունքներն են, չնայած այնտեղ որևէ սկզբունք չկա, ուղղակի ռեպլիկներ են հնչեցած 5 կետերին։ Հիմա այդտեղ խոսվում է հայերի, այնտեղ բնակվող, Արցախում բնակվող հայերի անվտանգության մասին։ Տեսեք, անվտանգություն տրամադրված ում կողմից։ Եթե այդտեղ չկա անվտանգության երաշխիք, միջազգային անվտանգության երաշխիքներ, ամբողջ կոնցեպտը փոխվում է։ Եթե դու ուղղակի ասում ես անվտանգության երաշխիք, նկատի ես ունենում, որ Ադրբեջանը պետք է տրամադրի այդ անվտանգության երաշխիքը։ Այսինքն, որևէ մեկը Հայաստանում կամ աշխարհում կարծում է, որ այսօր Ադրբեջանը պատրաստ է Արցախում ապրող հային անվտանգության երաշխիք տրամադրել, սա ուղղակի աբսուրդ է, կամ այնքան միամիտ պետք է լինես, կամ ուղղակի դիտավորյալ չնկատես, որ սա ուղղակի իրականություն չի կարող դառնալ։ Հետևաբար խիստ սկզբունք այն է, որպիսի անվտանգության երաշխիք բարակապակցությունից առաջ լինի միջազգային անվտանգության երաշխիք տերմինը, որպիսի մենք հասկանանք, որ խոսքը չի վերաբերվում Ադրբեջանի կողմից տրամադրվող անվտանգությանը, որը ուղղակի գոյություն ունենալ չի կարող։ Խոսքը կարող է լինել օրինակ ռուսական խաղապահ կոնտինգենտի արկայության եւ հետեւաբար նաեւ երկարաձգման մասին։ Իսկ վերջին անգամ երբ եք լսել, որ այս իշխանությունները խոսեն ռուս խաղապահ կոնտինգենտի մնալու եւ այնտեղ շարունակելու մասին իրենց առաքելությունը։ Ես օրինակ չեմ լսել։ Լսել եմ, որ օրինակ մի քանիսը խոսում են ինչ-որ մակ խաղապահ կոնտինգենտի այնտեղ գտնվելու մասին։ Այսպիսի միտք իշխանությունները ունեն, թե ուղղակի դրանք առանձին մարտավոր կարծիք ունեն։ Առանձին անհատներ են հնչեցել, ես չգիտեմ իրենց մոտակ քննարկվել է թե չէ։ Միգուցե լավ կոնսեպտ է, բայց որքանով է այն իրատեսական։ Նշանակում է մարտարավել Ռուսաստանին։
Եվ մարտահրավեր է Ռուսաստանին հատկապես այս օրերին, երբ մենք հասկանում ենք, թե ուկրաինական ճգնաժամը ինչպիսի երկու բևեռացվածություն է ստեղծել աշխարհակահաղական ամբողջ քարտեզի վրա։ Հետևաբար, երբ դու գնում ես բանակցությունների եւ ասում ես, թող միայն անվտանգության մասին խոսենք, եւ չես ասում, որ մեզ պետք է միջազգային անվտանգության երաշխիքներ, որովհետեւ Ադրբեջանը մեզ չի տալու, դրան զուգահեռ հասկանում ես, որ այս պահին գործող հողի վրա միակ միջազգային անվտանգության երաշխիքը ռուս խաղապահ կոնտինգենտի ներկայությունն է, միևնույն ժամանակ դու հասցնում ես հարված հասցնել քո բոլոր ամբողջ հռետորաբանությամբ ռուս խաղապահ կոնտինգենտին, հստակ գիտակցելով, որ դրա այլ ընտրանքը գոնե այս պահին, գոնե շատ կարճ ժամանակահատվածում ուղղակի լինել չի կարող։ Տիկին գրքան մի փոքր խոսենք այսօրվա դիմության ակցիայի մասին, Լավրովի այցի արդիվ, ինչ էր հայտարարվում, ոչ միայն Լավրովի, ուրիշ երկրների ղեկավարների գալու կապակցությամբ էլ գրեթե նմանատիպ ակցիա իրականացվել, օրինակ Չեռնոգորիայի, Լատվիայի։ Ասում եք, իշխանությունը լեգիտիմ չի, այդ մարդիկ չեն ներկայացնում հայ ժողովրդին, եւ ինչ որ իրենց այդ պայմանավորվում եք, դա ընդհանրապես ուշ չունի, առ ոչինչ է։ Ձեր այս պնդումը բխում է արդյոք իրականությունից։ Ընտրությունների միջոցով ընտրված իշխանությունը ոնց լեգիտիմ չի։ Տեսեք, ես մի փոքր իհարկե դրան անդրադարձա, բայց փորձեմ մի փոքր ավելի բացել։ Երբ 2021 թվականին տեղի են ունենում ընտրություններ, կոնկրետ Արցախյան հիմնախնդրի կարգավորման հետ կապված իշխանությունները իր ծրագրում ներառել էին մի քանի կետեր, օրինակ, ազգերի ինքնորոշման իրավունքի իրացումը, անջատում հանուն փրկության, տեսեք ուր էին հասել, անջատում հանուն փրկության, ավելին դեոկուպացիայի թեզն առաջ տալու։ Այդ ծրագրը ոչ մեկ չի կարդում։ Հիմա, եթե, դե տեսեք, տրամաբանությունը հետևյալն է, եթե ասում են, մենք ժողովրդից մանդատ ենք ստացել սա իրացնելու համար, դուք մանդատ եք ստացել իմ նշած թեզերը իրականացնելու համար, իմ նշած նկատյունը իրենք են այդպես տարել։ Հիմա, եթե իրենք ուղակի մերժում են, հրաժարվում են այս թեզերը, հարց է առաջանում, թե այդ ինչպիսի մանդատ են իրենք ստացել։ Եթե ներողություն եմ խնդրում, իրենք մանդատ են ստացել Հայաստանը ժողովրդավարական ուղով տանելու համար, այսօր մենք իրավիճակ ակում ենք հայտնվում, երբ օրինակ ժողովրդավարության մասին ֆորումը կարող է անցկացվել հազարավոր ոստիկանների մեջքի յետևում, երբ որևէ ընդդիմադիր падգամավոր այնտեղ ներկա չլինի եւ որևէ մեդիայի ներկայացուցիչ ներկա չլինի, այսինքն այն բոլոր այսպես կոչված խոստումները կամ տեսլականը, որը ներկայացվել է ժողովրդին, որի հիման ստացել է մանդատը, այսօր չի իրականացվում, այսինքն այդ մանդատը չի կարող իրացվել, որովհետեւ այն բոլոր խոստումները, որի հիման վրա ստացվել է մանդատը, իրենք մերժել են, ուղղակի ասում են, որ դա արդեն իրականության հետ կապ չունի։ Տիկին գրքյան, 2021 թվականի ընտրություններում այդ ԿՊ-ի նախընտրական ծրագրում Արցախի վերաբերյալ թեզը, նրանք երկարաժամկետ բարդ գործընթացներ են ենթադրում։ Միգուցե այս ճանապարհը, որը հիմա իրենք իրականացնում են, դեպի այդ թեզերը տանող ճանապարհը, ասեք ինչ լավ բան մտածեցի։ Այս ճանապարհը արդյոք կարող է հանգեցնել դրան։ Իրենք այս եթերից հետո ձեզ լսեն, հավանաբար միտք տվեցիք, թե ինչպես կարելի է նաև այդպես արդարանալ, բայց իհարկե ապսոլյուտ չի կարող տանել դրան։ Չէ, այսինքն եթե դու ընդհանրապես հրաժարվում ես ազգերի ինքնորոշման իրավունքի սկզբունքից որպես հիմք բանակցությունների համար, ապա ես չգիտեմ ուրիշ ինչ պետք է անես, որ հետո մի պահ դա գա որպես սկզբունք։ Այսինքն իրենք վերցնում են բոլոր նախորդ գոյություն ունեցող փաստաթղթերը, փորձում են մանիպուլացնել, ասել, գիտեք, ընդհանուր կոնցեպտը այս իշխանության հետևյալն է, մենք Արցախը հանձնում ենք, բայց Ժորջան նախկինում էլ են ուզել հանձնել։ Այսինքն ընդհանուր կոնցեպտը սա է, ուղղակի մանիպուլացնելով նախկինում գոյություն ունեցող փաստաթղթերը, բայց հարց է առաջանում Նիկոլ Փաշինյան, որ դու ղեկավարել ես մի քանի տարիներ շարունակ, ո՞րն է եղել քո փաստաթուղթը։ Բոլոր նախորդ նախագահներից յուրաքանչյուրը առնվազն ունեցել է մի քանի փաստաթուղթ, որի շուրջ տեղի են ունեցել բանակցությունները։ Քո բանակցությունների ընթացքում ի՞նչ փաստաթուղթ է ծնվել, ի՞նչ փաստաթուղթ է ձևավորվել, որևէ բան էլ չի ձևավորվել, չի ծնվել, որովհետև Նիկոլ Փաշինյանը բանակցելու փոխարեն գնացել է վերածննդի հրապարակում, կանգնել է, ասել է Արցախը Հայաստան է եւ վերջ, դրժելով նաեւ ազգերի ինքնորոշման իրավունքի սկզբունքը, այսինքն եւ ամբողջ այն բանակցությունների տրամաբանությունը, որ գոյություն ունեցել մինչեւ այդ պահը։ Ես կարծում եմ, իրենք այդ ձեր ասած տրամաբանությամբ իհարկե չեն կարող առաջնորդել։ Բայց ձեր ասածը չստացվեց, որ իշխանությունը լեգիտիմ չի։ Քաղաքականությունը կարող է փոխվել, մեթոդաբանությունը կարող է փոխվել, բայց միևնույնն է, իրենք քվեն ունեն։ Չէ, քվեն, չէ, տեսեք,
Կարող ենք խոսել ընտրությունների լեգալության մասին, որն էլ շատ մեծ հարցականի տակ ենք մենք դրել դիմելով սահմանադրական դատարան, ասելով, որ ընտրակեղծիքներ են եղել եւ այլն եւ այլն։ Լեգիտիմությունն այն է, որ դու ժողովրդին ներկայանում ես մի ծրագրով, ասում ես, ես գալիս եմ իշխանության սա անելու համար, եւ դրանով ես դու լեգիտիմ հետագա քո գործողություններն անելու համար։ Երբ դու ամբողջությամբ հրաժարվում ես քո ծրագրերից, նշանակում է դու այլևս լեգիտիմ չես։ Նույնն է, որ մարդն ասի, ես գալիս եմ դեմոկրատական համակարգ ձևավորելու համար, եւ ինքն ամբողջությամբ փոխվի ու բռնապետություն դարձնի։ Կամ գա ասի, ես գնում եմ նախագահական համակարգ ստեղծելու եւ ընդհանրապես այլ համակարգ ձևավորել, այսինքն ինքը կորցնում է իր լեգիտիմությունն ըստ էության։ Եվ մենք, երբ որ մեզ ասում են, բայց լավ դուք դրժելու եք նոյեմբերի 9-ի հայտարարությունը կամ մյուսը կամ մյուսը, ասում ենք նոյեմբերի 9-ի հայտարարությունը արդեն հողի վրա է, դժվար է դա փոխել հենց այս պահին հաշվի առնելով աշխարհակահաղական իրողություններն ու հայկական կողմի ռեսուրսը, բայց այն բոլոր նոր պայմանավորվածությունները, որ այս ընթացքում կփորձի ինչ որ ձև ստորագրել կամ պայմանավորվել, դրանք համարվելու են առոչինչ մեզ համար։ Չկին Գրիգորյան, Լավրովը նաև փառուխի մասին խոսեց եւ նրա այդ միտքը չափազանց երկի մասն էր եւ տարանկալումների պատճառը թող, քանի որ փառուխի խնդիրը ինքը կապեց Հայաստան-Ադրբեջան դեմարկացիա դելիմիտացիա գործընթացի հետ եւ սրան արձագանքել են նաեւ Ադրբեջանի արտգործնախարարությունը իրենց խոսնակը եւ ասում են, որ գործընթացները մեկը մյուսի հետ կապ չունեն։ Ինչ կապ ունեն այս երկուսի հետ փառուխը եւ մեր դելիմիտացիան։ Անկեղծ ասած, մի փոքր ես էլ եմ դժվար պատկերացնում, մտահոգության տեղիք տվեց Լավրովի այդ հայտարարությունը։ Մի բան ակնհայտ է, որ այսինքն միանգամից կապել այդ երկու գործընթացները դժվար էր, հավանաբար Լավրովը կարիք ունի ավելի բաց ներկայացնելու, ինչ նկատի ունի, այս պահին ենթադրություններ կամ գուշակություններ անելու ցանկություն չկա, բայց մի բան ակնհայտ է, որ ռուս խաղապահ կոնտինգենտն այնտեղ է խաղաղություն կայունություն ապահովելու համար, Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը նաև համապատասխան ժամանակին հայտարարությամբ էր հանդես եկել, որտեղ ասվում էր, որ փառուխից ադրբեջանական ուժերը պետք է հետ գնան, եւ ես կարծում եմ, որ այո, ամենքեր պետք է ռուսական կողմն անի ամեն բան, որպեսզի իր հնչեցած հայտարարությունը իրականությանը սկսի համապատասխանել։ Մնացել է 2 տարի խաղապակ կոնտինենտ։ Դե հիմա տեսեք, մենք ամբողջ այս գործընթացն ինչի մասին է, որ 2 տարի դրանից հետո շատ մեծ հարցականի տակ է դրվում ընդհանրապես անվտանգության երաշխիքը։ Դուք պահանջեք որպես ընդդիմություն, որ երկարաձգվի։ Ես այս պահին, գոնե հենց այս պահին, երբ մենք խոսում ենք, ես այլ իրատեսական անվտանգության երաշխիք, քան ռուս խաղապահ կոնտինգենտի ներկայությունը այնտեղ, ես դժվարանում եմ տեսնել։ Կարելի է երկար քննարկել, որքանով արդյունավետ է, լավ է, վատ է, ինչն են ճիշտ անում, ինչը սխալ չեն անում, սխալ են անում, հա, բայց խոսել նրա մասին, որ այսօր օրինակ կարող է, չգիտեմ, սկանդինավյան խաղապահ ուժերը գալ կանգնել, մի փոքր իրատեսական չէ, պետք է հողի վրա հասկանալ ինչ է հնարավոր, եւ ռուս խաղապահ կոնտինգենտի առկայությունն այս պահին եւ իրենց շարունակել մնալը կարծում եմ անչափ կարեւոր է։ Գրիգորյան, արտաքին քաղաքական հիմնախնդիրներից մի փոքր անդին մի փոքր խոսենք ներ քաղաքական իրավիճակի վերաբերյալ, մասնավորապես ընդդիմության պայքարի, ես ինձ հետաքրքիր է, թե դուք ինչպես կպատասխանեք, թե ուր եք հասել։ Կարծես թե մի քանի կողմից չարագուշակ ներկայացնում են, որ ընդդիմությունը չի կարողանում հաջողության հասնել։ Ընդդիմությունը այս պայքարի ընթացքում հաջողություններ գրանցել է։ Գրանցել է։ Հստակ արդեն ձևակերպել է այն օրակարգը, որի շուրջ պատրաստ է կոնսոլիդացնել ամբողջ հայ հասարակությանը, մեր ժողովրդին։ Գիտեք, երեք ինչ ենք մենք մեզ համար ֆիքսել։ Մեծ հաշվով այն օրակարգը, որ մենք առաջ ենք վերել, հավանաբար խտացված նաև այն հայտարարության տեքստում, որը մենք հետագայում դրեցինք նաև ազգային ժողովի նիստ հրավիրելու ֆոնին։ 8 կետերը։ 8 կետերը։ Այդ 8 կետերը, որպես այդպիսին, հակազդեցության չեն ենթարկվում հասարակության կողմից։ Ոչ մեկ չի վիճարկել։ Այսինքն, որևէ մեկը, համենայն դեպս ես այդպես, որպես այդպիսին, որևէ քաղաքական ուժի կամ հասարակական գործչի կողմից չեմ լսել, որ ասեն, այդ 8 կետերը մեր պետության կործանման տանող ճանապարհ են, կամ 8-ից 1-ը, 2-ը անընդունելի են մեզ համար։ Դրանք լավ ցանկություն են, չեմ կարծում, որ կարելի է դրանք վիճարկել, բայց մարդիկ, հա, մարդիկ ասում են, լավ, հրաշալի սկզբունքներ են, բոլորս ուզում ենք, բայց դուք ցույց չեք տալիս, թե ինչպես։ Հիմա եկեք հերթով գնանք։ Այսինքն մենք կարող ենք գալ այն եզրակացության, որ հայ ժողովուրդը, քաղաքական դաշտը,
Parzapes յուրաքանչյուր հայ մարդ խնդիր չունի այդ օրակարգի հետ, այդ սկզբունքների հետ։ Դա շատ կարևոր է ֆիքսելու համար, անչափ կարևոր է, որովհետև լինում են առանձին դեպքեր, երբ օրինակ քաղաքական գործիչները, հասարակական գործիչներն ասում են, օրինակ, այս մարդն ինչու է այնտեղ գտնվում։ Այս մարդն ինչու այս հայտարարությունն արեց։ Միգուցե այդ կլասի հայտարարություններ մենք լսում ենք, բայց ես գրեթե չեմ լսել, որ ասեն, օրինակ, այն հայտարարությունը, որ սահմանազատում սահմանագծում իրականացնելիս պետք է ադրբեջանական զինված ուժերը դուրս գան Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից, օրինակ, դա սխալ է, դա այդպես չպետք է լինի։ Ես չեմ լսել նման հայտարարություն, եւ անչափ կարեւոր է ֆիքսել, որ այն օրակարգը, որ այսօր մենք առաջարկում ենք, այն հակազդեցության չի ենթարկվում, այսինքն մեծ հաշվով ընկալելի է։ Հիմա մեր ամբողջ խնդիրն անել ամեն բան, որպես այն մարդիկ, ովքեր դեմ չեն այդ օրակարգին, գան նաև սատարելու շարժմանը։ Հիմա մեր խնդիրը դա է, արդյոք մեզ ամբողջությամբ հաջողել է դա անել, չէ, ամբողջությամբ դա իհարկե իրականություն դեռևս չի դարձել, հակառակ դեպքում այլ արդյունքների մասին կարող ենք խոսել, բայց մենք շարունակել ենք մեր պայքարը։ Ցանկացած մեկը, որ այսօր ասում է, որ ընդդիմության շարժումը մարում է, իրենք հետ կկանգնեն, էքզիտ ինչ որ պլաններ են մշակում, մոռացեք։ Հա, ասում են, նահանջելու տեղ չկա, չգիտեն ինչ անեն։ Որևէ նման բան չենք քննարկում, մեր բոլոր քննարկումների մեջ թիվ 1 խնդիրն այն է, թե ինչպես ավելի արդյունավետ դարձնել պայքարը, ինչպես անել, որպեսզի մարդիկ, ովքեր այս օրակարգի կողմնակից են, գան եւ այս օրակարգը սատարեն։ Հիմա ազգային ժողով չեք վերադառնալու։ Ազգային ժողով վերադառնալու հետ կապված կարծում եմ շատ հստակ տարբեր մեր գործընկերների կողմից։ Գիտեք, ես մի անգամ առիթունացել եմ, ասել եմ, որ դուք շատ մեր լավագույն падգամավորներից եք, ասեմ, մի անգամ ես ասել եմ։ Հիմա ափսոս է, որ օրինակ դուք չվերադառնաք ազգային ժողով եւ օրենսդիր գործունեությամբ չզբաղվեք։ Մենք գործընկերներով ասել ենք հետեւյալը, որ մենք գնալու ենք խորհրդարան բացառապես մեր օրակարգով։ Այսինքն, օրինակ, ամսի 3-ը, հունիսի 3-ը խորհրդարան գնալու օրեր, բայց որտեղ կար մեր օրակարգը։ Այսինքն, այն օրակարգերը, որ իշխանությունն է բերում, որոնք ուղիղ չեն արտացոլում մեր երկրի անվտանգության։ Հիմա նման գործընթաց էլ բավականին ինտենսիվ իրենք քննարկում են, որն ավելի շատ քաղաքական շանտաժի է վերածվել, հա, ձեզ մանդատից կզրկենք, հետ վերադարձեք խորհրդարան, չգիտեմ էլ ինչի են այդ ամեն ինչն անում, ողակի զավեշտալի է։ Իրենք ուզում են, հա, որ վերադառնանք։ Դե նման հայտարարությամբ են հանդես գալիս քաղաքական շանտաժի։ Առանց ձեզ տխրում են, հա, եւս կարոտում։ Դե եթե նկատել եք, շատ տխուր է անցնում իրենց նիստերը, որովհետև իրենք բովանդակություն ստեղծելու վիզորու չեն եւ ընդամենը թիրախավորելու խնդիր են դնում իրենց առաջ։ Այսինքն, նեգատիվ ֆոն ոչ թե բովանդակային քննարկումներ անցկացնելու են կողմնակից, այլ մեր արկայությունն ուղղակի իրենց համար հնարավորություն է տալիս, այսպես ասած, ճակերտների մեջ հերթական անգամ թիրախավորելու, հերթական անգամ իրենց սխալը, այսպես ասած, նախկին իշխանությունների գործունեությամբ քողարկելու համար։ Բայց մենք գնալու ենք խորհրդարան միայն այն դեպքում, երբ մենք ունենանք մեր հստակ օրակարգը, այսինքն ոչ թե սովորական գործունեության, ինչպես եղել է մինչև այս պահը, այլ մեր շարժումը, որ այս պահին գտնում է փողոցում, մենք այս պահին մեզ ընտրած մարդիկ պատվիրակել են, որպեսզի մենք փողոցային շարժումն առաջ տանենք, մենք փողոցային շարժումն ենք առաջ տանելու։ Առանձին դեպքերում, երբ պետք լինի մեր օրակարգով գնալ խորհրդարան, ինչ որ հայտարարությամբ կամ հստակ օրակարգով, մենք կարող ենք նաև գնալ խորհրդարան։ Քինգեր Քրանյանի վերջին հարցը, ընդդիմության զանգվածային միջոցառումների հետ կապված որոշ վերապահումներ կան։ Օրինակ, բռնությունները եւ երկրորդ պետական հաստատությունների վրա այս բառը օգտագործում ներողություն գրողը, օրինակ, աստվածի վկայությունը առողջապահության նախարարի աշխատասենյակ մեխուժելն էր եւ նրա վրա նկարներ շպրտելը, ինչը քննադատության առիթ դարձավ։ Տեսեք, առհասարակ պատգամավորները ունեն օրենքով սահմանված կարգով պետական հաստատություններ մուտք գործելու, անխոչնդոտ մուտք գործելու իրավունք։ Այսինքն պատգամավորը ինչ ուզի կարող անի։ Չէ, մուտք գործելու մասին էի խոսում։ Մուտք գործելու իրավունք ունի։ Դրանից հետո նաև նախարարների հետ հանդիպելու հնարավորություն ունի։ Հիմա, քանի որ մենք տեսանք, որ վերջին 1-2 շաբաթում այն պարագայում, երբ մենք գնում էինք գերատեսչությունների առաջ իրենց հանդիպելու համար, պարզվում էր, որ բոլորը, անխտիր բոլորն այդ պահին տեղում չեն։ Միայն մի հոգի ԵՊՀ-ի ռեկտորն էր տեղում, այն էլ ներսից փակվել նստել էր։ Հիմա խոսել նրա մասին, որ իսկապես մենք կարող ենք գնալ ու այդ նախարար այնտեղ կարող է լինել եւ ինչ որ հարցերի պատասխանել, դա ուղղակի աբսուրդ է, իրենք մշտապես խուսափում են ցանկացած կոնտակտից, փախնում են ցանկացած հանդիպումից։ Ինչ վերաբերում էր երեկվա իմ գործընկերների, կին պատգամավորների ակցիային,
Գիտեք, Երևանից ինչ որ sense այո արշավ էր սկսել իմ գործընկերների նկատմամբ։ Բայց ի՞նչն է դա քրքիր։ Ասում են, ինչու է այդ նկարները շպրտել։ Այսինքն, որևէ մեկը նման ջերմերանդությամբ քննադատել է Ավանեսյան Անահիտին այն բանի համար, որ մեր հերոս տղաների աճունները պարկերի մեջ ինչ որ պատվալներում են հայտնվել։ Բայց նույն կերպ քննադատեիք նաև Ավանեսյանին այդ իր գործունեության համար։ Ես հիշում եմ այդ դրվագը, երբ Անահիտ Ավանեսյանը եկել էր խորհրդարան, մենք ասում էինք, ինչպես է հնարավոր սա անել։ Ինքն էլ ցինիկ դեմքով ասում էր, ես հոսրա համար հրաժարական չեմ տալու։ Հասկանում եք, մարդիկ ամոթել չունեն, սովորական ամոթից զուրկ մարդիկ են։ Ես չնայած կինը եւ կանացի սոլիդարությունը անհրաժեշտ է պահպանել, բայց այդ առումով ես իսկապես ինձ վատ եմ զգում, երբ կարող է պաշտոնատար անձը, կին եւ մայր պաշտոնատար անձը նման իրավիճակում, երբ տղաների, հերոս տղաների աճունները պարկերի մեջ ինչ-որ պատվալում ահավոր վիճակում տեսնել, դրանից հետո շատ սառը եւ խրոխտ դեմքով ասի, որ ես ինչ է պատրաստվում եմ դրա համար հրաժարական ներկայացնել, կամ մեկ այլ դրվագով, որ վերջերս է տեղի ունեցել հունիսի 3-ի դեպքերից հետո, երբ մեր բազմաթիվ հայրենակիցներ ուղղակի տարբեր տեսակի տրավմաներ վիրավորվել էին ընդհանրապես այդ բախումների ընթացքում, այսինքն ծեծու ջարդի արդյունքում։ Բախումներ, որոնք ասում են, որ ընդդիմությունն է սա։ Չէ, իրականում ոչ էլ բախումներ են, ավելի շատ ոստիկանության ուժերի կողմից իրականացված ծեծու ջարդ է եղել, երբ մարդկանց ուղղակի արդեն բերման էին ենթարկում, այդ պահին սկսում են ծեծել մարդկանց։ Իմ աչքի առաջ տարեց տղամարդու գցել են գետնին, երբ մարդն ուղղակի ոչինչ չէր կարողանել, գրեթե 10 հոգով հարձակվել են այդ մարդու վրա, անգրեթե անգիտակից վիճակում իրեն տեղափոխել են արդեն հիվանդանոց։ Այդ բոլոր դրվագները տեսնելուց հետո Տիկին Ավանեսյանը, նույն ինքը ով մայր է, ով կին է, բայց եւ նախ եւ առաջ առողջապահության նախարար է այս դեպքում, ինքն ասում է, որ ես կարծում եմ, որ ոստիկանները պինյարթեր ունեն։ Ինչ է, ակնկալում է, որ մի հատ էլ պետք է կրակեին սպանեին մեր հայրենակիցներին։ Ես ուղղակի չգիտեմ այդ կին ինչ նկատի ուներ։ Համենայն դեպս քննադատությունից զատ պետք է այդ մարդիկ իրենք իրենց հաշիվ տան, արդյոք նույն երբ իրեն քննադատել են նաև Անահիտ Ավանեսյանին, երբ ինքը իր գործունեությունը ոչ պատշաճ իրականացնելու պայմաններում ստեղծել էր այդ իրավիճակը։ Հասկանալի է, Տիկին Գրիգորյան, շնորհակալ եմ։ Ձեզ շնորհակալություն։ Հետաքրքիր զրույց էր, կհանդիպենք մոտ ապագայում, ձեզ հաջողություն եմ ողջունում։ Շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն էր Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Աննա Գրիգորյան, առողջ եղեք։